Չէ, ուզում հասկանամ, ես որպես մանկավարժ եմ մոտիկանում այդ հարցին, ով 10 տարի դասավանդել է պետհամալսարանում։ Ուզում հասկանամ, օրինակ իմ ուսանողներին, որ տա 250 էջ ու ասեի մի օր հետո պետք է պատրաստ լինեք։ Ֆիզիկապես այդ մարդիկ կհասցնեն, թե չէ։ Ինձ առնվազն կասեին, պարոն Մանուկյան, ամոթ չէ, ինչ եք, բա ձեզ սազ էս կասեին ինձ։ Հասցրել եք կարդալ։ Իսկ դուք գիտեք, որ իրանք ուզում են ջրածնով ավտոբուսներ ունենան։ Էլեկտրոէներգիայից ջրածնով։ Արա ով եք ճապոնացիք դուք։ Արա ճապոնացիք դուք ով եք, եկեք ստեղ մտնեք ստեղ ով կա։ Գրել են Երևանի ավտոբուսների փոխարինման ծրագիր։ Հորս արա դուք մոտակա երկու տարին ոչ մի բան չեք պլանավորել, չկա։ Իսկ չեն համալրել, որ մնացել է Հա, փոխարինել։ այսինքն են հները լը արդեն են հայգերները երեսից թափել են, այդ ավտոբուսները իրանցից յան են տվել, 14 տարվա ավտոբուսներ են։ 14։ Ժողովուրդ Տիգրան Ավինյանը ուշանում է, խցանման մեջ է երևի ինգե ժողովուրդ կամ սեպուհ մեկ գործան է գնացել ջրածնային ավտոբուսների հետևից։ Մեկը գրել է Ավինյանը Աջափնյակի մետրոյով է գալիս, որ ուշանում է ձեր նիստը։ Կամ ճոպանուղիով էր գալիս Մարաշից։ Հա, քաղաքացիներից մեկն ասում է, հոս միգե պարմիչքեն տրաքել է։